Լև Տոլստոյն իր Կրեցերյան սոնատ ստեղծագործության մեջ գրում է. «Երաժշտությունը ստիպում է մոռանալ ինքս ինձ, իմ միջավայրը, այն տեղափոխում է ինձ ինչ-որ այլ, ոչ իմ իրականություն»։ Բարի երեկո, եթերում Նոտա-նոտան է, պատրաստվեք ամեն ինչ մոռանալ և տեղափոխվել մեղեդիների կախարդական աշխարհ։ Ինչ միջավայրում են նախընտրում երաժշտություն լսել մեր այսօրվա մասնակիցները։ Նոտա-նոտա են խաղում Հոհանան, Ավետ Զոհրաբյանը, Լուիզա Մելքոնյանը և Սուրեն Պողոսյանը։ Բարի երեկո, իմ սիրելիներ։ Բարի օր։ Երեկո, մեր սիրելի։ Ինչ հաճելի է։ Այսօր մեր տրամադրությունը կամերային չէ, որովհետև մենք սփռվում ենք ամբողջ աշխարհով մեկ, բայց կարծում եմ կամերայինի ջերմությունը կտարածենք ողջ աշխարհին։ Միանշանակ կամերայինը հոգում է։ Այո։ Սրտում է և միշտ։ Եվ այնտեղ, որտեղ մի քանի դերասան հավաքվում են կամերայինից, կրկին դառնում է կամերային։ Համաձայն եմ, և դառնում է տոնակատարություն։ Այո։ Մոհանա, դատելով ձեր անունից կարելի է ենթադրել, որ սիրած մուլտֆիլմը Ռապունցելն է։ Այո։ Կա այդպիսի ճշմարտություն։ Լավ, ես ուզում եմ հասկանալ, ինչ միջավայրում եք նախընտրում լսել երաժշտություն, ունեք հատուկ, ինչ միջավայրում։ Տարբեր, միջավայրները շատ տարբեր են լինում։ Ինձ համար կապ չունի որտեղ։ Եթե ուզում եմ լսել երաժշտություն, լսում եմ երաժշտություն, ընդհանրապես կապ չունի որտեղ եմ գտնվում։ Ի դեպ, մեկ-մեկ փորձերի չենք կարողանում։ Ցույց տվեց, որ ավելի շատ սիրում եք լսել ականջակալներով։ Իրականում ավելի շատ սիրում եմ լսել բարձր, շատ բարձր։ Շատ բարձր երաժշտություն։ Մեկ-մեկ փորձին խանգարում, ասում ենք, «Ման, մի քիչ կամացացրու, մենք էլ փորձ անենք», բայց Ավետ, թվային թե վինիլային տարբերակով եք նախընտրում լսել։ Թվային, թվայինը հեշտ է, ես վինիլային տարբերակը չեմ սիրում։ Վայ։ Դե, կներեք, չեմ սիրում։ Ներողություն, չեմ սիրում։ Ավետը մի պահ տեղափոխվեց հանրային հեռուստաընկերության երկրորդ հարկ ու փորձեց հիշեցնել մեզ, թե ինչպես է ձայնագրել տարբեր հերոսների միջազգային ֆիլմերի կրկնօրինակող լավագույնս։ Շնորհակալ եմ Բրավո։ շատ։ Այսպիսի գնահատական լսել ձեզնից, Արսեն, մեծ պատիվ է ինձ համար։ Շնորհակալություն։ Լուիզա, Այո։ Սիրում եք ծափարել, թե երբ ձեզ են ծափարել։ Երկուսն էլ։ Երկուսն էլ։ Բայց ավելի շատ երևի ես ծափահարեմ։ Սուրեն, դերասան, հաղորդավար, երգիչ, գրող, որսորդ, գրող, որսորդ, խմբավար, խմբավար չէ, երաժշտական բենդի գլխավոր, այս ամենի մեջ որտեղ է, այն որ սենց լիարժեք քեզ ամբողջական ես։ Ես լիարժեք ամբողջական եմ զգում բեմում, իսկ այդ իմ բոլոր մասնագիտություններն են կապված բեմի հետ, դրա համար կարծում եմ իրանք ընդհանուր են, չեն իրարից առանձնանում։ Որն է երազանքի բեմը։ Օ, դե շատ կան երազանքի բեմեր։ Ինձ ասա, ինձ որ ասում են կատարվում է։ Ասա Եվրատեսիլ, ասա Եվրատեսիլ, ասա Եվրատեսիլ։ Ասա Եվրատեսիլ։ Գրեմի։ Ես հետո կասեմ։ Եվրատեսիլ։ Արսեն ջան, մի բան արեք էլի։ Շնորհավորում եմ ձեր երազանքը։ Շնորհավորում եմ, այն կկատարվի։ Սիրելիներս, քանի որ դուք այսօր թատրոնից եք այստեղ, ես գիտեմ, որ ձեր, այսպես ասած, երևակայությանը և ստեղծագործ մտքին սահմաններ չկան, առաջարկում եմ թիմերին անուններ տալ։ Այսօր անուններով խաղանք։ Առաջարկ ունենք, քանի որ մենք տարբեր ներկայացումների անձնակազմով ենք այստեղ։ Իհարկե ոչ ամբողջական, բայց մենք գոնե զբաղված ենք։ Մենք կլինենք Underground, it's a joke։ Underground։ It's a joke։ It's a joke, okay։ Իսկ մենք կլինենք նոր պրեմիերա, որը վերջերս է տեղի ունեցել Կամերային թատրոնում, Սերն ինչպես կինոյում։ Սերն ինչպես կինոյում։ Այո։ Ահա։ Ես էլ կլինեմ Կամերայինի որպես ավելի վաղ ժամանակաշրջանի ներկայացուցիչ, կառավարական համերգը։ Շատ բարի։ Ի դեպ շուտով խաղում ենք։ Այո։ Սերն ինչպես կինոյում, Underground, it's a joke թիմերի հետ այսօր խաղալու ենք նոտա, նոտա և գուշակելու ենք աշխարհի բոլոր երգերը նոտա առ նոտա։ Նոտաները յոթն են, բայց դրանցով գրված ստեղծագործությունները միլիոնավոր, ու այդ դրանցից ընդամենը 15-ն առանձնացրել ենք առաջին փուլի համար, մեկ տասնյակ էլ երկրորդի։ Երրորդ փուլում պարզապես երգեր չեն, այլ չլսված կատարումներ, իսկ չորրորդում ականատես կլինենք ձեր կատարողական վարպետությանը։ Եզրափակիչ փուլի կանոններից կխոսենք այնտեղ հայտնվելու իրավունքը վաստակած զույգի հետ, իսկ մինչ այդ պետք է պարզենք, թե որ թիմն է սկսելու խաղը։ Խաղը սկսելու համար մենք ունենք հատուկ հարց, որի պատասխանը ստույգ թիվ է։ Ձեր առջև դրված թղթերի վրա կգրեք պատասխանի ձեր տարբերակը։ Խաղը կսկսի այն դուետը, ում պատասխանը առավել մոտ կլինի ճշմարիտին։ Մտածելու համար ունեք 20 վայրկյան եւ այսպես հարցը։ Այս հարցի պատասխանը կարող եք եւ իմանալ, կարող եք եւ ենթադրել կամ ինչու ոչ շատ արագ հաշվել։ Գրեմ։ Քանի ստեղն ունի ստանդարտ դաշնամուրը։ Ժամանակ։ Մենք գրեցինք։ Ինձ թվաց Մեծ։ ես թիվը մեծ Չէ, չէ, ասում, չէ։ որովհետեւ ճիշտ է գրել։ Մեծ սիրուն։ Ահա։ Դաշնակահարուհի եք։ Եղել եմ, այո։ Եղել եք։ Ահա, Մոհանան գնացել է դաշնամուրի։ Ժամանակ։ Պտտենք։ Սուրեն, Դարադադամ, բաբա։ Ստանդարտ թիվ, չգիտեմ։ Գնաց։ Ինչ։ 40 Սուր ոնց կարա եւ 88։ Բնականաբար հաղթում եք դուք, քանի որ իսկապես 88 են ստեղները դաշնամուրի, 52 սպիտակ եւ 36 Այո։ սև։ Բրավո։ Ուղղակի իմ տնինը փոքր է։ Փոք դու ավելի Ես Մանկական հաշվել եմ։ Այսպես հավերնության նշանն է, այ։ Խաղը սկսելու է սերն ինչպես կինոյում դուետը, բայց Շատ լավ։ մինչ այդ թուլացնում ենք մկանները, լարում ենք զգայարանները։ Այդա, Ինգա Անուշ, Տրավիատա։ Մենք խաղում ենք նոտա, նոտա։ Վաու։ Առաջին փուլում ունենք երաժշտական ճաշացանկ, խոսքեր, երաժշտություն եւ տեսահոլովակ։ Օտարալեզու երգերի խոսքերը թարգմանել է աշխարհահռչակ թարգմանիչ Google Translate։ Հետևաբար երբեմն կարիք կլինի հայերենից թարգմանել հայերեն։ Այս ենթաբաժնում այսօր արևային երգեր են։ Երկրորդ անվանակարգում խոսքերն ավելորդ են, ուստի այստեղ կհնչի միայն երաժշտություն։ Այն էլ ինչ երաժշտություն, 80-ականների հիթեր։ Լուռ տեսահոլովակների ենթաբաժնում էլ 2000-ականների հայկական էստրադայի կատարումներն են։ Նախընտրական փուլի հաղթող զույգը սկսում է խաղը, կոճակը սեղմելու հնարավորությունը տրված է երկու թիմերին էլ։ Ճիշտ պատասխանը հնչեցնելու դեպքում կվաստակեք համապատասխան միավորը, իսկ սխալ պատասխանի դեպքում հնարավորություն կունենա մրցակից թիմը տալ ճիշտ պատասխան։ Ու եթե պատասխանը ճիշտ լինի, կվաստակի նախնական միավորների կեսը։ Եվ այսպես մենք սկսում ենք։ Մոհանա եւ Ավետ, Այո։ դուք եք ընտրում ինչպես գուշակել։ Ես առաջարկ ունեմ, քանի որ Մոանան նոր է վերադարձել արևային երկրներից, ինչպես նկատում եք դրա Նկատում թուխ ենք։ արտաքինից, առաջարկում ընտրել արևայինի 50-ը։ Արևային 50, խնդրեմ։ Օ, Ես ունեմ մի գրպան, մի գրպան արևի լույս ունեմ։ Օ, ես գիտեմ։ ունեմ մի սեր եւ գիտեմ։ I have a pocket. I've got a pocket, got a pocket full of sunshine. I've got a Այո, բրավո։ Նատաշա Բերինգֆիլդ։ But you want, but you Նատաշա Բերինգֆիլդ։ Միանգամից 50 միավոր։ Ահա թե ինչու է նա արևոտ երկրից Բայց մենք եկել։ սպասում ենք, որ երգը հնչելու։ Եվ շարունակում ենք Շարունակում ենք։ արևով։ Այո, Արևով շարունակենք։ այո։ Այո։ Արև, 40 SPF։ արև 40։ Ահա գալիս է արևը։ Ահա գալիս է արևը։ Ահա գալիս է արևը։ Եվ Here comes the sun. Այո, Beatles, Here Comes the Sun։ Դու առաջինն ես Բրավո, ասում ես։ Սուրեն։ Այո, Դե նոր առաջինս է, ասացեք, չէ։ բայց հարցը։ Ահա, դուք եք շարունակում։ Մենք կընտրենք 2000-ականների հիթեր։ Էս հենց իրանք լավ են։ 2000-ականների հիթեր 50, գուշակում ենք տեսահոլովակով, Ահա։ առանց երաժշտության։ Էմինե։ Անդրե, Այո։ Սոնլելելե։ Սոնելելե, բրավո, ճիշտ է։ Անդրե Առաջվա առաջին Սոնելելե։ ալիքի առաջվա նշանից հասկացա։ Զե հետո իրենց երգացանկն է Հա։ այսօր հիմնականում 2000-ականների հայկական հիթերը։ Բրավո, շարունակեք։ Նույնը շարունակենք։ Լուիզա։ Արի Լուիզա, ես լավ ինձ հետ էլ Լավ, խոսեք, Սուրենին գաղտնի մի ասա։ 2000-ականների հիթեր Բոլորը 40։ լսում են, բայց սուր կարող։ Ինչպես։ 40 2000-ականների 2000-ականների հիթեր 40։ Աստված, էս Վայ, ինչ ինչ ծանոթ երգ է։ է։ Երգչուհին շատ դեռ ծանոթ։ չկա կադրում, բայց Վայ, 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 վայ։ Ահա։ Արմինկա եւ չեմ հիշում ով, Ինչ է, այս կողքի տղու Մոլորակը, անունը։ մոլորակն է։ Մոլորակ։ Ասեմ, ասեմ, ասեմ։ Աղջիկ, մի աղջիկ։ Ասեմ, Ինչպես։ ասեմ, Մի ասած ուզում եմ Մի նստել մի րոպե, րոպե։ մտածում եմ։ Գնացքը ինչ էր լինում։ Գնացքը գնում է։ Ուր է գնում, ուր է գնում, ուր է գնում, այն այն անցորդը, ուր է գնում։ Օ, շատ լավն է։ Այո, ճիշտ է, անցորդ։ Լավ երգ է։ Բայց շատ լավ երգ է։ Ամեն օր լսում եմ։ Շարունակեք։ Այո, ասա Մոնա, դու ընտրի։ Հիթ, 80-е։ Հիթ։ Հիթ 80-ականներ, խնդրեմ։ Ա, միավորը։ Ա, միավորը։ Գիտեք, 50։ 50։ Հիթ 80-ականներ 50։ Մի րոպե։ Ես ասեմ։ Մի րոպե։ Չենք հաշվում, մեկ, Երգի։ երկու, Երգի, երեք։ երգի կրկներգ երգի։ Այսինքն այն կարևոր տողը։ Դու կարող մենակ այդ դեմ- Տամ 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 տամ։ Շատ լավ ես երգում, Սուր։ Մի րոպե։ Գիտարը բարձր։ Լուիզա։ Այո, այո։ Լուիզա շատ Countdown, final countdown։ Ապրես։ Final countdown։ Բրավո, Այո, այո, այո։ Սուրեն, բրավո։ Հիանալի է։ Շարունակեք։ Շարունակում ենք հիթեր 2000-ականներից 30։ Հիթեր 2000-ականներից 30։ Ոյ, իմ Սուրեն։ Քրիստինե Պեպելյան։ Այո։ Չէ, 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 չէ։ Ա, դե լավ։ Մանկություն է սա էսի։ Շատ լավ է։ Շատ տես մանկությունից։ Տես, օգնում ա մեկ-մեկ մանկությունը։ Օգուտներ եք քաղել բավականին։ Շարունակեք։ Նույնը։ Հիթ։ Ո՞րն ես ուզում ասա։ Արի 80։ 80-ականների հիթեր 40։ Շատ իմ 80-ականների հիթեր 40։ Դե ձեզ տեսնեմ։ Տղաներ։ Կարող է ինքը Մարտա ֆիլմի ինչ-որ բան էր։ Իսկ անունը պիտի ասենք, թե երգողինն է կլինի։ Կարող ես միայն անունն էլ ասել, ես կընդունեմ որպես ճիշտ պատասխան։ Ես չգիտեմ։ Բա։ Մեր թվերի Մոհանան էր երգում, էլի։ Մեր թվերի Մոհանան Բրիտնի Սպիրս։ Իմ համար մեր թվերի Սաբրինա։ Օ, Boys։ Սաբրինա։ Ա, boys, boys։ Ես հիշեցի, տեսահոլովակն է բասեյնի մեջ։ Այո։ Շատ ամոթ։ Ոչ մեկ միավոր չշահեց, բայց ցածր միավորները ձեզն են, այնպես որ դուք ընտրեք ինչպես եք ուզում գուշակել։ Ես կարծում եմ մենք պիտի ընտրենք Արևայինի 30-ը։ Արևայինի 30-ը, խնդրեմ։ Սուր, ձեռքդ քաշի։ Եվ գիտեմ, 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 I know, գիտեմ, I know, գիտեմ, I know, գիտեմ, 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 I know, I know, I know, I know. Դու սեղմել էիր։ Դե լավ, դե էլի, դե չէ։ Ain't no Սեղմել էիր։ sunshine when she's gone. Բրավո։ Բայց մի հատ կարդայք էլի շատ Շատ խնդրեմ։ Ես Վայ, գիտեմ, վայ։ գիտեմ, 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 Դե, գիտեմ, վերջը գիտեմ, շատ գիտեմ, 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 Արի դե գիտեմ։ ո՞րն է, 2000։ Այ դրանից հետո էի Եվ ուզում։ արև չկա, երբ աղջիկը գնում է, բայց Google-ը ոնց էր թարգմանել, չգիտեմ։ Լավ։ Հա, շարունակեք։ Եկեք ընտրենք ամեն դեպքում հիթեր 2000-ականներից։ Հիթեր 2000-ականներից 20։ Ոխ։ Ես եմ, մենք ենք, Չէ, մենք ենք։ չէ, Դավայ, դավայ, դուք եք Մենք ենք սեղմել։ Այո։ Մենք ենք։ Արամեի Լավ, էլի։ Առավոտ։ Դե Առավոտ։ լավ, էլի սուր է։ Մի քիչ տեղ թողեք, մենք էլ խաղանք։ Բայց ձիգ էլ Լավ եք ես ուզում խաղանք սեղմում, այս ուղղակի խաղը։ ավելի արագ ես սեղմում։ Ահա, խնդրում եմ, Եկեք վերջացնենք հիթեր ձեր մրցակիցները 2000-ականներից։ չեն մեր սեղմակի դերում, մի քիչ նուրբ վարվեք նրանց հետ։ Հայ, միջելուց բավականին Հիթեր լավ է աշխատում։ 2000-ականներից 10։ Հիթեր 2000-ականներից 10 միավոր է Պահի ցանկանում վրա, պահի վրա, վաստակել Underground Ավետ It's a ձեռքը։ Joke-ը և խնդրեմ։ Ալա Լևոնյան։ Ահա, ու Որ Բա, երգը։ Հոյնար։ Հոյնարը, հոյնար։ ճիշտ է։ Այս ջրվեժի հիմա հասկացա ինչու չես երկու ներկայացումներ։ Բայց ես Շատ թողված լավ լինեմ։ էր։ Այո, Ալա Լևոնյան Հոյնար, բրավո, շարունակեք։ Շարունակենք հիթեր 80-ականներից։ Եկեք խախտենք բանը, կանոնը 20։ Հիթեր 80-ականներից 20։ Վաու։ Ֆելիսիտա։ Ես եմ, Այո, ես դու ես, դու ես։ եմ սեղմել, Ֆելիչիտա։ Ֆելիչիտա։ Բայց ես Ֆելիչիտա, այո։ Ալբանո և Ռոմինա Power։ Նենց եմ շնորհավորում։ Ճնշումս բարձրացավ, ոնց եմ ասում։ Մի ամբողջ 20 միավոր Մի վաստակեցին, Հիմա պատկերացնում Կարի ես։ 30 է սեղմեիր, Դե ասեի։ ասա, հիմա դու կարող ես Մենք կարող ենք ընտրել։ ասել 30։ Կապ չունի։ 30 Հա, 80-ականներից։ 80-ականներ, հա։ Տրերը Բոնի Չէ, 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 էդ չի։ Մի րոպե։ Տրա մի րոպե, բասի, բասի, բասի։ Դա դու երգը հիշի, ասա։ ավելի Արանա, կարծեմ։ արանա։ Սանին չի։ Չէ, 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 Սանին հաստատ չի։ Բոնի եմ, ա։ Բանը, մի րոպե, ռուս մարդու մասին, Ռասպուտինն, ա։ Ռասպուտինն, ա։ Լավ, պատասխանում են մրցակիցները։ Ինձ թվաց, Հա։ թե բանն էր, զուբի, զուբի, զուբի։ Ահա։ Այդ երգը չի։ Չէ, Չէ, Լուիզա, ձեզ ինչ թվաց։ Իրան թվաց Ալա Լևոնյան։ Մեր Ես ներկայացմանը։ պատկերացնում եմ, ինչ է Underground-ի կատարվելու ձեզ հետ, որ ժամանակ։ իմանաք ինչ երգի մասին է խոսքը։ Հայկական երգ։ Լուիզա, ունեք տարբերակ։ Չէ։ Ավաղ, չունենք տարբերակ, ես չեմ կարող ընդունել ոչ մի պատասխան։ Sweet Նորից։ Dreams։ Sweet dreams are made of these. Շարունակում ենք, ամեն դեպքում ցածր միավորները ձերն են, դուք եք ընտրում։ Այո, արի արևայինի 20, էլի 10, թե արևայինի Մեզ մի հատ 20։ արևայինի 20։ Արևայինի 20, ձեզ խնդրեմ, եկել հաշիվը։ Արևոտ երեկ իմ կյանքը լցված էր Sunny, yesterday my heart was filled with rain. Sunny. Բոնի է։ Որ Կյանքի առանց չի սեղմելու։ Շատ գոհ եմ։ Ախր ես Ինչի՞ ասում եմ, ձեռը չեմ սեղմում։ Ահա, եւ մնաց արևայինից 10 ու հիթեր 80-ականներից 10, որն է Ընտրի։ ձեր նախընտրությունը, Դու ունես այդ Լուիզա։ հնարավորությունը Շատ հիմա վիրավորված եմ։ Ես ընտրում եմ։ Լավ, արի արևային ընտրենք։ Արի, արևային 10։ Արևային Ձեռը 10։ քաշի։ Ինչ գեղեցիկ բան է արևոտ օրը, բայց Բայց իրանք ավելի են սեղմել, դե թող գեղեցիկ ասեն։ արև, օ, Հիմա իմ արև, նայեք, օ, իմ սեղմում են ու արև։ կարդում են։ Դուրս հանեք իրանց։ Այն կանգնած է քո առջև։ Արի նույն անգլերենով մի հատ Բայց հասկանանք։ ավելի Անգլերենով մի թարգմանեք, որովհետև բացարձակ անգլերեն։ Ռուսերեն երգ է։ Բոլոր լեզուներով։ Բանն է։ Ա, ես գիտեմ։ Լե։ Այո, «O sole mio» ստեղծագործությունն է։ Եվ մնաց 10 միավոր վաստակելու հնարավորություն, որը տրված է երկուսիդ էլ։ Հիթեր 80-ականներից։ Անարդար Պահի։ խաղ։ Պամ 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 cherry cherry lady. Բրավո! Այո, Modern Talking, Cherry Cherry Lady։ Listen to Ավարտված է առաջին փուլը և 120 միավորով Սերն ինչպես կինոյում դուետը ու 260 միավորով Underground It's a Joke դուետը ինձ հետ միասին գալիս են երկրորդ փուլ։ Beatles-ներից ոչ ոք չէր տիրապետում նոտագրությանը, բայց այսօր դժվար է գտնել մեկին, որ չտիրապետի էմոջագրությանը։ Եվ գաղտնագրման այս համամարդկային եղանակով էլ կազմել ենք երկրորդ փուլի հարցաշարը։ Այս փուլում մեկ հեղինակի կամ կատարողի ստեղծագործություններ են։ Այսօր գուշակելու ենք Լեոնիդ Ագուտինի երգերը։ 10 երգ, յուրաքանչյուր ճիշտ պատասխան կարող է բերել 20 միավոր։ Եթե դուք պատրաստ եք, ընդունեք որևէ էմոջիի դեմք։ Ահա, ահա, ձերը, զարմանք, ավեր, ահա։ Եվ մենք մեր էմոջիների հետ գնում ենք երկրորդ փուլ ու ուշադրությունը էկաններին։ Պրոստը։ Օստրով, ճիշտ է, ավեր։ Հաջորդը։ Ասում, պետք է ասեմ։ Բանը, ինչ որ սևամորթ տղա է։ Հա։ Ինչ է, ասա, սխմի։ Շատ հայտնի երգ է։ Այսքանն է մնալու էմոջի։ Ավետ։ Մի րոպե։ Սևամորթ տղայի մասին Լեոնիդ Ագուտինի հայտնի երգը ոնց։ Ահա, եւ ինչ լեզվով է այդ երգը։ Մի րոպե, ռուսերեն։ Հա, բա այսինքն այդ որ թարգմանես հիմա ինչ կստացվի։ Чернокожий, чернокожий, Темнокожий ասա, դե мальчик։ ես չգիտեմ, чернокожий мальчик։ Տղա ես ասում, Чернокожий չէ՞։ мальчик։ Мальчик. Ա, ռուսները ավելի պարին կասեն։ Պա, чернокожий парень, ոնց Не հայտնի։ похоже на тебя, Օրո։ не Էդ իրա երգն է։ похоже на меня, Просто а просто так похожий парень։ Առանց հուշում ոնց գուշակեցի։ Իրոք ընդհանրապես չհուշեցի, ասա։ Շատ Մի անգամից, բրավո։ հուշել, ընդհանրապես։ Հաջորդը։ Այս Մի րոպե, փետրվարի 28, 2, Ահա։ փետրվարի 28։ Ֆևրալ։ Այո, բրավո Լուիզա։ Ֆևրալ, ճիշտ է։ Ապրես։ Հաջորդը։ Արի ես գուշակեմ, դու երգի։ На сиреневой луне։ Ճիշտ է, հաջորդը։ Էլվիսն է, Իտալիա, չի կարելի, տղան գուլպա։ Ահա։ Եվ? Босоногий Ահա, мальчик. мальчик, բրավո, Босоногий мальчик. ճիշտ է։ Мальчик. Հաջորդը։ А, я буду всегда с тобой. Այո, Սուրեն էին սեղմել, այնպես որ միավորները Այն ձենն են։ երկու երգը, որը որ գիտեի, Սուրեն ենք սեղմեցին։ Հաջորդը։ Ոչ, առաջինն էլ ես գիտեի, դու։ Кружит голову мимоза։ Այ, ես Էլ չեմ հուշելու Լավ, արդեն։ տվեք, Մի տվեք րոպե։ իրանց, թող իրանք Մի րոպե, ասեն։ մի րոպե։ Նայ, երկրա голубая луна, չէ՞։ Ինչ։ Մի րոպե, բասի մտածենք։ Հա։ Ինձ թվում։ Չէ։ Նայ, կապույտի եւ կապույտի մեջտեղում։ Ես ասեմ Ասա, էլի, հա, չէ, վակրոկ մեկը մի միավոր չես ունենալու, բայց կարող ես ասել։ Ասենք, Հա։ թե իրանք են միավոր ստանալու։ Չէ, դուք չունեք տարբերակ։ Մենք չունենք տարբերակ, այո։ Где-то, где-то на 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 Мир зелёного цвета։ Ոչ մեկից միավոր չբերես։ Հաջորդը։ Половина сердца. Մենք Դուք եք սեղմել։ Половина. Տես, երբեմն շտապելը կարող է օգնել ձեր մրցակցին։ Հաջորդը։ Ես ասում Не надо. Սեղմում եմ անկապ։ Ավետ։ Ես ախր չգիտեմ։ Սեղմում նոր ես մտածում։ Ես չեմ սեղմել, ես մեկը Մոանան է սեղմել։ Ասա, ունես պատասխան։ Անկեղծ, Էմոջիները կարդա։ ախր հարցական։ Как невозможно Չէ, Как ինչ է, այն без. մյուս էմոջին ինչ է։ մտածել։ Ահա, Как не думать ահա։ Как не думать о о тебе. тебе. Как не думать о тебе, ճիշտ է։ Դե բայց սա Տես առանց նշումների ինչ լավ է։ Գիտեք, մենք գիտեք, ես ես այսպես ասեմ, մենք սեղմում ենք, Արսենը մեզնից ստանում է այդ բառը եւ Երեխեք, բրավո, ձեր ուժերով այսքան միավորների։ Անկեղծ Ագուստինից երկու երգ գիտեի։ Մենք Հաջորդը։ շնորհակալ ենք։ Ահա։ Αεροπόρτ, αεροπόρτ։ Վայրապարտու։ Αεροπորտի։ Այո, բրավո, αεροπորտի։ Եվ սա վերջին էմոջին էր ու ավարտված է նաև երկրորդ փուլը։ 340 միավորը ձերն է, 220 միավոր ձերը։ Բավականին միավորներ վաստակեցիք այս փուլում, իսկ մենք կհանդիպենք հաջորդ փուլում ու կգուշակենք երգերը արագ, դանդաղ ու հետընթաց տարբերակով։ Whitney Houston-ի I Will Always Love You երգը Ամերիկայի Միացյալ Նահանգներում ամենաշատ հնչող երգն է հարսանիքների ժամանակ, իսկ Մեծ Բրիտանիայում ամենաշատ հնչող երգը հուղարկավորությունների ժամանակ։ Ամենահայտնի երգերը երրորդ փուլում հնչելու են խիստ անսովոր տարբերակով՝ արագ, դանդաղ եւ հետընթաց, այսինքն վերջից սկիզբ։ Հնչող հատվածները տևում են 40 վայրկյան, միաժամանակ միանում է նաև միավորների հետ հաշվարկը։ Ամեն վայրկյան առավելագույն 40-ից նվազեցնելով 1 միավոր։ Կոճակը սեղմելու պահին էկրանին գրված միավորներն էլ կստանա այն զույգը, որը կհնչեցնի ճիշտ պատասխանը։ Առաջադրանքներն անհատական են։ Նախորդ փուլերի արդյունքում առավել շատ միավորներ ունեցող մասնակիցները որոշում են, թե ով է սկսելու խաղը։ Եվ այսպես դուք եք որոշում, թե ով է սկսում այս փուլը։ Մենք կարծում ենք, որ ավելի ճիշտ է նայել, սխալներից սովորել եւ շարունակել։ Դրա համար թող սկսեն նրանք։ Լսեք, բայց Շատ դուք ուղիղ եւ անկեղծ։ Եվ այսպես առաջին երգը հնչում է ձեզ համար։ Նա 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 նա։ Հիմա դու նույնը մի քիչ դանդաղ որ երգես։ Յար ջան, լա նա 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 յար ջան։ Յար։ Զիմ խորոտիկ զիմ խորոտիկ յար, զիմ չեն նավել է։ Այո, զիմ խորոտիկ յար, ճիշտ է։ Միանգամից 36 Այդ երգը հենց տենց էլ գրած է։ Բրավո։ Դե փորձում էի։ Շարունակում ենք նույն սկզբունքով, գուշակում եք դուք։ I want to ugly, I want to revenge. Lady Gaga. Rama, Rama, Gaga, hula la, romance, bad romance, ճիշտ է։ Խնդրեմ, այժմ գուշակելու ձեր հերթն է, բայց երգը կհնչի դանդաղ տարբերակով։ Քելե, քելե։ Քելե, քելե։ Այո, քելե, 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 Սիրիշայ քելե, քելեն ձեզ բերեց բավականաչափ միավոր, նույն սկզբունքով գուշակում եք դուք։ Elvis Presley, Jailhouse Rock. Բրավո, այո, շատ ճիշտ է։ Մենք խոնարհվում ենք ձեր առաջ։ Ես նույնիսկ կառաջարկեի խոնարհվել իրենց միավորների առաջ, էլ, խոնարհվել եք։ Անհամեմատ։ Արսեն ջան, Ես երկու առաջարկում փուլ է խոնարհվում ենք նրանց Ես առաջարկում միավորների եմ լինել առաջ։ համեստ և բոլորով խոնարհվել Elvis Presley-ի առաջ։ Okay։ Okay, okay։ Իմիջիայլոց Սուրենը երգում է այս երգը Underground-ից Սջոկ ներկայացման և շատ լավ է Այո, և իր համերգային ծրագրով մենք լավ տեղյակ ենք։ Ես եկել եմ այստեղ իմ համերգային ծրագրով իրականում։ Ագուտի։ Շարունակում ենք այժմ առաջադրանքը ձեզ, հա, հյուրախաղերի եք եկել, էլի, ոչ թե խաղի։ Դուք գուշակում եք այժմ երգի հետընթաց տարբերակը լսելով։ Okay։ Sting։ Այո։ Sting-ի ձայնն էր։ Ամենահայտնի։ Ամենահայտնի երգը Dream of Rain, Fragile։ Չէ, այդքան Այդ հայտնի, չի։ Fragile-ը տենց Մի ավելի րոպե, հայտնի է, That's քան not այս the shape երգը։ of my heart. Այո, Shape of my Shape of my Heart։ Ճիշտ է։ Նույն սկզբունքով գուշակում եք դուք, Լուիզա և Սուրեն։ Ձեզ չեմ հասցնում նույնիսկ նայել, արդեն դուք պատասխանը տալիս եք, խնդրեմ։ Բայց իմ աչքերը ուղղված են ձեզ։ All eyes on me։ Այո։ Եվ ոչ միայն իմ աչքերը, բոլորի աչքերը նայում են ձեզ։ All eyes on me, Tupac։ Բրավո, ավարտված է այս փուլը ևս 454 միավոր, Underground-ից Joke դուետինն է, Սերն ինչպես կինոյում վաստակում է 324 միավոր և այս միավորներով էլ մենք շարժվում ենք առաջ, կհանդիպենք հաջորդ Դեռ կարող փուլում։ ենք։ Չորրորդ փուլում ի սկզբանե բառն էր։ Եվ յուրաքանչյուր ճիշտ բառն է որոշում, թե քանի տասնյակ միավոր կվաստակի թիմը։ Գուշակած ամեն բառի համար նրանք կստանան 10 միավոր, իսկ եթե բոլոր 7 բառերն էլ գուշակեն, միանգամից կվաստակեն 100 միավոր։ Ինչ բառեր, բառեր, որոնք մենք թաքցրել ենք երգերի տողերում։ Որ երգերի, այն երգերի, որոնց անվանումները կլինեն էկրանին, իսկ մասնակիցները հերթով կընտրեն, թե իրենցից ով է երգելու եւ որ երգն է երգելու։ Ամենաշատ միավորներ վաստակած դուետն էլ սկսում է այս փուլը։ Եւ այսպես, Լուիզա Սուրեն, ձեզնից ով է երգում ու որ երգը։ Ես ոչ մի երգ Ես կարծում եմ կկարողանամ երգել Սիրո հասակը։ Սիրո հասակ։ Այո։ Ես էլ եմ շատ սիրում դա, կարան կամ միայն ես, ես։ Բայց առանձին առանձին ենք երգում, ճիշտ է։ Ցանկալի է, բայց Ես կարող եք Սիրո օգնել հասակը իրար։ կերգեմ, դու Մենք ընտրի։ միասին Ես կերգենք, որովհետև ես ոչ մի երգ չգիտեմ։ Խնդրեմ երաժշտությունը, Սիրո հասակ։ Բա բառերը չի գտելու։ Պատտվի, պատտվի, տեսա ոնց ասացի։ Այս իմ սիրուն հարգարում է, ծաղիկներ արտանում է, սիրո ճամփան ինձ տանում է, ինձ տանում է։ Բարդիները օրորվում է, հարսների պես շորովվում է, նրանց դիմաց մոլորվում եմ անդադար։ Սրտիս մեջ էլ կյանքում այս, խենթի նման եմ գալիս, արար աշխարհ ինձ ժպտում է խանդավառ։ Իմ չորս կողմը վարդուն ազան, հազար կարոտ ու երազանք, ախ ինչ լավ ես իմ սիրո հասակ։ Բրավո! Եվ իհարկե բոլոր բաց թողնված բառերը հնչել են, բրավո Սուրեն, ու դուք միանգամից վաստակում եք 100 միավոր։ Եվ այս պահին, սիրելի հեռուստադիտողներ, սիրելի մասնակիցներ, մեզ մոտ այնպիսի իրավիճակ է ստեղծվել, որ դուք այսպես թե այնպես սուպեր խաղ չեք գալու, որովհետև եթե անգամ երկու երգն էլ 200 միավոր վաստակեք, միևնույն է, թվերով անհասանելի են լինում ձեզ։ Սուպեր խաղը խաղալու ենք ձեզ հետ, բայց ես առաջարկում եմ արտամրցույթային, Այո, այո։ ուղղակի մի հատ երգ որոշեն մեր մասնակիցները։ Ով էդ խնդրում եմ, Նազունին կերգի։ Չէ, ես միայն ես եւ դուն եմ ուզում երգել։ Չէ, ես եմ դա ուզում։ Ես ոչ մի երգ Արի միայն ես չգիտեմ, և Լավ, դու այնպես որը որ ուզում ես, Լուիզ։ Ասեք, ո՞րն եք ուզում երգել։ Միայն ես եւ դու ու չկա ոչինչ մեզ համար։ Խնդրեմ, միայն ես եւ դու։ Ստեղծագործությունը Ավետի Մոհանայի, Սուրենի եւ Լուիզայի կատարմամբ։ Միայն ես եւ Կարելի է այս երգը ներկայացման մեջ Իրապ։ Չեմ հիշում։ Բա? Հոգիս հանգչեց քո Քո համբույրից, ինձ իմ ափերից, վերհանեց կացի հանկարծ, մենք սիրո համար ենք ծնված։ Բրավո! Արսեն Գրիգորյանն ու Եսայան։ Սիրտիմ հանձնեմ քամուն անտես, թող բարի Նա բերի նա քեզ, լուր զարկեր, սիրահարված, մենք իրար համար ենք ծնված, ծնված, միայն ես և դու, ու չկա էլ ոչինչ մեզ համար, միայն ես և դու, սիրո մեջ մենք գտել ենք իրար, միայն ես և դու, ու չկա էլ ոչինչ մեզ համար, միայն ես և դու, սիրելով ապրելու ենք անմար։ Պետք էր որ Բրավո, բրավո, բրավո։ Շնորհակալություն։ Եվ միայն դու և դու լքում եք խաղը, սեր ինչպես կինոյում, դուետից Մոհանան և Ավետը։ Այս փուլում ես հրաժեշտ են տալիս։ Շնորհակալություն լավ խաղի համար։ Իսկ ձեզ հետ, սիրելիներս, Սուրեն և Լուիզա, կհանդիպենք արդեն սուպեր խաղում ու վստահ եմ այնտեղ էլ կարձանագրենք ձեր սուպեր հաղթանակը։ Մոտենում ենք վերջաբանին, մի բան է միայն պակասում այս սուպեր զույգին, հաղթանակը սուպեր խաղում։ Զույգն իր տրամադրության տակ ունի 120 վայրկյան և 7 երգ։ Ինչ պետք է անեն նրանք, բնականաբար գուշակեն, բայց գուշակում է մեկը, իսկ մյուս խաղընկերը բացատրում։ Մասնակիցներից մեկն ականջակալներով է ու բացարձակ ոչինչ չի լսում, բացի իր ներքին ձայնից։ Թիմակիցը լսելու է տաղավարում հնչող երգը եւ ամեն կերպ փորձելու է իր խաղընկերոջը բացատրել, թե որ երգն է հնչում։ Էկրանին հայտնված դրոշը կհուշի, թե որ լեզվով է կատարվում տվյալ ստեղծագործությունը։ Գուշակող մասնակիցը կարող է ասել հաջորդը, որից հետո կմիանա մյուս ստեղծագործությունը, սակայն ժամանակի հետ հաշվարկը կանգ չի առնելու։ Եվ այսպես, ով է ականջակալներով։ Կարծում ենք ես։ Ես կլինեմ Սուրենը կլինի ականջակալներով, իսկ Լուիզան իր ամբողջ գեղեցկությամբ կգա դեպ տաղավարի կենտրոն։ Խնդրեմ, համեցեք, Լուիզա։ Լուիզա, ամեն կերպ կարող եք ցույց տալ այն երգերը, որոնք կհնչեն տաղավարում, ես էլ ձեզ օգնական։ Սուրեն, մենք սկսում ենք սուպեր խաղը։ Ես լացում եմ քո համար, քո համար։ Հա։ Ես կուլամ, քեզ համար։ Ես կուլամ, ճիշտ է։ Արամուսի լավ գազար։ Այո, ճիշտ է։ Հաջորդ։ Մի նամակ, մի համբույր։ Այո, ճիշտ է։ Я тучи разгоню руками, гоню руками։ Այո, ճիշտ է։ Twist again. Twist again, twist again. Twist, twist again. Twist again, ճիշտ է։ Twist again. One way ticket. Այո, one way ticket. Я свободен. Ահա։ Այո! Բրավո, շատ արագ։ Շատ արագ եք հասնում հաղթանակի։ Underground, it's a joke, եւ կարող եմ ասել, որ սա արդեն կատակ չէ։ Սուրենը եւ Լուիզան արժանանում են Նոտա նոտայի մրցանակին եւ տոնում այս արժանի հաղթանակը։ Եվ այս ուրախ նոտայով էլ ավարտում ենք այսօրվա եթերը ու մեր սիրուն սև աչերով աղջիկներն էլ կավարտեն եթերը սև աչերով աղջիկ ստեղծագործությամբ։ Օրը կանաչ կարմիր է,